նայում ես լուսանկարները զինվորների, տեսահոլովակներ են տարածում, ինչ ես զգում, ինչ ապրումներ ես ունենում։ Դե ուրախան հաջողություններով վիդեոներ են գցում կամ նկարներ, ու տխտում եմ, որ ես ստոխով վիդեոներ տեսահոլովակներ տեսնում։ Ոնց ես որոշում, ինչ երգ երգես, սովորում ես երգեր տանը, ոնց ես պատրաստվում։ Մտածում եմ, որ երգը, որ բոլորը կճանաչեն, կկանգնեն, կլսեն, այդպես որոշում եմ, որ այդ երգը պետք է սովորեն։ Որ երգն ես ամենաշատը դու սիրում։ Այս երգերից օրինակ մարտիկի երգը կամ կյանքու խորիվը կամ ապրելու ապրելը։ Ինչ կմաղթես զինվորներին։ Ամենակարևորը, որ առողջ հետ կան։ Ինչ երազանքներ ունես դու։ Երազանքները այս պահին օրինակ դրանք են, Ղարաբաղի հետ կապված, զինվորների հետ կապված։ Ինչքան գումար ես հավաքել, ինչքան ժամանակա, որ ես գործով ես զբաղվում։ Ես արդեն 3-րդ օրն է, առաջին օրը հավաքել էի 40 000 դրամ, 2-րդ օրը 50 000 դրամ, այսօր կտեսնեմ ինչքան եմ հավաքել։ Բայց ես չեմ անմահացնում։ Կյանքս կտամ հայրենիքիս, ոգիս արսում տատիվսից, ցինքս ոգուսից ես հայրենիք կտամ։ Բարդ հայացք, բարդ ժպիտ, ուրելի խոսքեր տատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, ինչ զոր հայաց առաջ տատիվ։ Ինչով ես դու զբաղվում, քո մասին կպատմես։ Ես արդեն 5 տարի գնում եմ երգի, 4 տարի հաճախում եմ գիտարի, 16 եմ դեպի Եվրոպայի մանկական տուրին և հայտնվել եմ լավագույն տասնակում, նաև Հայաստանից ես այս տարի գնացել եմ Սլավյանսկի բազար մանկական, նաև ունեցել եմ տարբեր մրցույթներ Ղազախստանում, Իտալիայում և Բելարուսում։ Հիմա որ գնաս, դու ինչ ես անելու։ Գնամ, նոր երգեր կպատրաստեմ, որ կամ ուղղակի գումար հավաքեմ և ուղարկեմ ելի հիմնադրամը։ Իսկ փորձեր անում ես տանը։ Այո։ Արձագանքը ոնց է լինում, ես տեսնեմ, որ գալիս են քեզ։ Այո, շատ լավ, կանգնում են, լսում են, գումար տալիս են, օգնում են զինվորներին։ Ես այդքան ծավալ չի սպասում, այսպան հնարավոր է օգնում են։ Thank you.
ճուտար